Շնորհակալություն, մեկ անգամ էլ շնորհավոր Սուրեն Գրիգորյանի ծնունդը։ Միքայել ջան, կներես, ազգանունդ հիշացնես։ Հա, պարոն Խաչատրյանը ինձ հրավիրում էր 105 մանկապարտեզի բացմանը, բայց Տիգրան Ավինյանը ունի իր real maker-ներին, ովքեր խորհուրդ կտան մի հատ ռիսկ մանեջմենթ կառավարողներ էլ ունենան, գնում են 105 մանկապարտեզը նկարում են, վախից վախենում են պատերին գնան կպնեն, դրանից հետո ես էլ եմ գնացել, եթե համարձակություն կունենա ինչ-որ մեկը, ամբողջ էս ԿՊ-ական հավաքականից, թող գան, հենց այսօր տանեմ ցույց տամ պատերը ոնց է քանդվում։ Տանեմ ցույց տամ, որ այդ մարդկանց տարա ցույց տվեցի, որ պատերը, այգու պատերը քանդվում է, ճեղք է տրված, որի համար էլ որոշ մարդիկ գնացին վրեժ գրեցին ու 5 տարվա մեղադրանք առաջադրեցին ստորացնելու համար, այդ քանդված վիճակը պահպանվում է։ Մի հատ գնացեք այդ այգու վիճակը նայեք։ Այդտեղ խաղահրապարակ եք մի հատ կառուցել։ Դուք լուրջ եք ասում։ Չէ, լուրջ եք ասում։ Այդ ձեր վիդեոներ նկարողներին բացատրեք, որ մի հատ ռիսկերը գնահատեն, որ մի բան անում եք, հետևից գնալու են, դրան գնահատական են տալու։ Հələ մի հատ գնացեք 95 մանկապարտեզի բակը նայեք։ Լաց կլինեք ուղղակի, կամ մեջը նայեք, լվացարաններն այսքան էիք սարքել։ Չեմ խոսել, զանգի ասել եմ, որ ժողովուրդ, այդ հարցը լուծեք, նույնը 105 մանկապարտեզին։ Հիմի Պապ Թագավորի փողոցի վերաբերյալ չեմ ուզենա, որ հերթական անասնագողությունը նկատեմ ստեղ։ Դա քաղաքական տերմին է։ Ու դրա պատասխանը այսօր չենք ստանալու, կստանաք մոտակա նիստերին, կտեսնեք անասնագողություն եղավ, ինչ որ գործարքի արդյունքում եղավ, թե չէ։ Ամիսներով ԿՊ-ն դեմ էր, մեկ էլ պատահական կողմ չզեկուցվողով։ Լուրջ եք ասում։ Ու դե ոչ մի առևտուր չի եղել։ Պրոստ ուզում հասկանամ, էլի ձեզ։ Երբ որ խոսում եք կանաչապատ Երևանից, բերել եք ու բեռնաթափման մասին, երեկ մամուլում եմ տեսել, Մալիբուի այգու հետնամասում, Արամի Բյուզանդ այդ խաչմերուկի հատվածում նոր 14-16 հարգանի շինթույլտվություն եք տալիս։ Դրա փոխարեն կարող էիք սեփականատիրոջը առաջարկել, ասել մեկ այլ տեղ քեզ կտամ ավելի լավ հող կամ չգիտեմ ինչ, այդ տարածքը կանաչ գոտի ստեղծեիք։ Կենտրոնի վրա լրացուցիչ ծանրաբեռնվածություն չդնեիք։ Մի հատ ավտոկայանատեղի մտածեիք կառուցեիք, դուք լուրջ եք ասում։ Այսօր խոսում են տրանսպորտի բարեփոխումից։ Էդ էլ եք դուք լուրջ խոսում, ժողովուրդ։ Ծուխից են խոսում, հատ հելեք ձեր հայգերները նայեք։ Ես իմ որ թվականից այդ հայգերները կա, որ ոչ մի բարոյական նորմի մեջ իրանք շահագործման ենթակա չէին, ուղղակի չէին, ոչ մի ձևով չէին։ Ասում է գազել չկա, բայց գազելներն ի՞նչ է։ 100 գազելն ի՞նչ է, որ քաղաքում ֆռում է։ Այդ նույն բանն է, ոնց որ ասեք Մերսեդես 600 էլ չկա հիմի, բնականաբար հիմի S կլասն է դուրս եկել, փոխվել է։ Տարիները գնում է, գազելն է, սկզբից ուրիշ գազել էր, հետո ուրիշ գազել է դառնում։ Պարզ չի, որ փոխվում է, գազելը մնում է գազել։ Ինչ հեքիաթներ եք պատմում։ Խոսում են կանգառասրահներից, Երևան քաղաքի զարգացման ծրագիրը դեռ 23 թվականին, որ բերում էին ներկայացնեն, Անետա Բաբայանը ասում էր 600-ից ավել կանգառասրահի խնդիր ունենք։ Այսօր 50 հատ կառուցել եք, դուք եք ասում 50 հատ, ուրախությունից ծափ եք տալիս, պարում եք։ Ձեր խոստվածին 5 տարի է, 5 տարվա մեջ պետք է անեիք։ Երևանի քարոզարշավին, որ դուս էիք գալիս քարոզարշավի, Տիգրան Ավինյանն ասում էր մինչև 25 թվականը Երևանում չվերանորոգված մանկապարտեզ չի լինելու։ Ինքն է ասել, խո ես չեմ ասել։ Հիմի 26 թիվն է։ 80-ից ավել մանկապարտեզ վերանորոգման կարիք ունեն։ Մի հատ նոր մանկապարտեզ չեք կառուցել։ Այդքան շենքերի շինթույլտվությունների թաղամասեր եք տալիս։ Պահանջեք, պարտադրեք, որ մի հատ մանկապարտեզ դպրոց լինի։ Էս ա ձեր կառավարումը, ժողովուրդ։ Շնորհակալություն։ Այս իմ գործիքը վերցնեմ ու եւս մեկ անգամ կոչ, որ մի հատ վիդեո եք նկարում, մի քիչ ռիսկերը կառավարեք, հասկացեք, որ դրա հետևից գնալու են, նայելու են ինչ եք արել, ու հետո ասելու են ամոթ է, ամոթ։